վստահել մարդկանց, երբ հասկանում ենք, որ անկախ ամենիչից մենակ ենք։ Ամեն պարագայում մեզ պետք է մեկը, մեկը, ում հետ կարող ենք խոսել, երբ բավականաչափ ուժգին հոգնել ենք մյուսներից, ում հետ կարող ենք խոսել, երբ տխուր ենք ու անգամ պատճառը չգիտենք, ում հետ կարող ենք խոսել, երբ մեր ուրախության պատճառը մի հասարակ երևույթ է։ Մեզ պետք է մեկը, բայց մենք կամաց-կամաց դադարում ենք հավատալ մարդկանց։ Հերիք է մի փոքր հիասթափություն ամենամոտ մարդուց, և մեր աշխարհը գլխի վայր շուռ է գալիս։ Մենք մեր հիասթափությանը շատ հաճախ տալիս ենք ատելություն անվանումը, և այս զգացմունքը տածում բոլոր մյուսների հանդեպ։ Բոլորը նեղանում են մեզանից մեր պահվածքի համար, բայց չեն հասկանում, որ նրանց նման հասարակ մեկը, ով ուրիշ էր դարձել մեզ համար, ստիպում է զգալ աշխարհի ամենագարշելի զգացմունքը՝ հիասթափությունը։ Նրանք տեսնում են ժպիտ մեր դեմքին, բայց գաղափար չունեն, որ վարպետ ենք դարձել, դեմքին կեղծ ժպիտ նկարելու վարպետ։ Նրանք նեղանում են, իսկ մենք լռում ենք, և նրանց թվում է, թե հենց դա էր մեր սրտով, բայց նրանք չեն հասկանում, որ կոկորդում կանգնած արցունքի կաթիլները ողողված ցավով, անտարբերությամբ ու հիասթափությամբ բարերին թույլ չեն տալի դուրս գալ աշխարհ։ Նրանք խոչընդոտ են բարերի ճանապարհին, անկեղծ բարերի։ Այդ արցունքները խեղդում են մեր կոկորդը, ու նրանց անգամ ջուրը թափանցել չի կարողանում։ Այո, դրանք սովորական ջրի կաթիլներով պատրաստված արցունքներ են, պարուրված ծածկելու ու պահպանելու հատկությամբ։ Բայց մարդիկ դա չեն հասկանում, նրանք մեղադրում են ու չեն փորձում մեզ հասկանալ, բայց չէ, որ ամեն պարագայում մեզ պետք է որևէ մեկը։ Մեզ մարդիկ են պետք, այլ ոչ թե միայն սեփական ցավի մասին մտածող զանգվածներ, որոնց ուղեղը ժամանակից շուտ ճահճոտվել է։ Բոլորին էլ պետք է մեկը, և այո, երևի միայն ու միայն մեկը։ Ունեցեք մեկին, ով գիտի հիասթափվելու գինը, և երբեք թույլ չի տա, որ դու դա զգաս։ Ունեցեք մեկին, ով ևս մենակ է, և հավատացած եղեք, նա ձեզ չի հանձնի մենակության ճիրաններին։ Ձեր կյանքում ունեցեք մեկին, ում կվախենաք կորցնել, իսկ իր ներկայությունը կցրի բոլոր ձեր վախերը։ Ընդամենը ունեցեք մեկին։